Տեղ զորակարգ է Արարման վայրի փտրտուքը։ Արարման վայրը ընտրված է Արարչի կողմից, այն Արարատի երկրում է։ Ամեն ինչ սկսվեց հայկական բարձրավանդակից եւ ծորենից։ Բարև ձեզ։ Եթերում Արարատյան խոհանոցն է։ Բարեկամներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել մեր ազգային խոհանոցի Գեղարքունիքի մարզին բնորոշ կերակրատեսակներ։ Այսօր պատրաստելու ենք ձկից պատրաստող կերակուր, բայց օրը դրանով չէ, որ շատ հիշարժան է, որը նրանով է հիշարժան, որ այսօր մենք հյուր ունենք։ Եվ մեր հյուրն է ճանաչված երգիչ, ազգագրական և ռազմի երգերի անզուգական կատարող Արաբո Իսպիրյանը։ Ողջույն, եղբայր, ողջույն, ինչպես ես։ Լավ, ինչպես եք։ Լավ, ուրախ եմ տեսնելու համար, ուրախ եմ հյուրընկալելու համար։ Մանավանդ շնորհակալ եմ հյուրընկալության համար, Արարատյան խոհանոցը միշտ դիտում ենք ծնողներիս հետ, բոլորս միասին։ Մենք ընդհանրապես մի նախաձեռնության մեջ ենք հիմա, վերականգնում ենք մեր խոհանոց ազգային։ Եվ մարզ առ մարզ պիտի վերականգնենք և ամրագրենք ամենակարևորը։ Վերականգնել ասելը բնականաբար դա մեր մշակութային ժառանգությունն է և մարդիկ պահպանել են, այդ պահպանելը դեռ քիչ է։ Մշակութային ժառանգությունը, այնպես դու երկերն ես հանրահարճակում, խոհանոց նույնպես պիտի հանրահարճակում, պիտի տարածվի, այո։ Այս գործի մեջ շատ լավ է, որ ներգրավում են նաև քեզ նման ճանաչված մարդիկ, հանրային մարդիկ, որովհետև խոհանոցը որպես մշակութային ժառանգություն ավելի ներկայանալի կլինի, երբ որ հանրային մարդիկ, մենք հայերս, գոնե հարցադրման ժամանակ, թե ինչ խոհանոց ենք սիրում, գոնե եթե շատ ծանոթ չենք ազգային խոհանոցին, ասենք տատիկիս պատրաստած կերակրատեսակ, դրանով իսկ արդեն պատասխանած կլինենք։ Դրաշապ այնպիսին է, որ իմ հյուրերը այստեղ պիտի սովորեն կերակրատեսակ։ Բնականաբար գիտենք Արաբոն ինչպես է կատարում իր կատարումները, գերազանց, գերգերազանց, բայց մտածում եմ, որ այնպես ինչպես երկում ես դժվարթի, այնպես կարողանաս պատրաստել։ Ձերպես չէ, դրա համար մենք միասին ենք պատրաստելու իմ հսկողության տակ, և մենք հուշելով միասին կպատրաստենք։ Հիմա ինչ ենք անելու։ Նախ ցույց կտանք այս մթերքները, ձուկն է, այնուհետև բանջարեղենն է, սոխ և գազար, մաղադանոս, սխտոր, ոտավետ պղպեղ, տոմատ մածուկ, ալյուր, կարակ։ Եվ ինչպես միշտ սեր հոգու ջերմություն, լավ տրամադրություն։ Արաբո ջան, ձուկը պիտի կտրատենք և եռացող աղաջրի մեջ խաշենք։ Շատ լավ։ Խնդրեմ, կտրատիր։ Ես ջուրը երասնեմ, ջուրը պիտի երասնենք և երացող աղաջրի մեջ խաշենք ձկները։ Մեր ավանդական սևանի սիկը։ Այո, սևանի սիկ, սաղմոնացեղ, իհարկե միայն սիկը չի սաղմոնային, մի քանի ձկնատեսակներ կան, ձկյան օգտակար այդ հանգամանքները մենք բոլորս գիտենք։ Նախ ամենակարևորը բոլոր մսեղաններից, բարեկամներ, ձուկը ամենադյուրամարսն է։ Եվ դյուրամարս դինելը ինչի հետ է կապվում։ Ձկան ճարպը ունի հալչելու ամենացածր ջերմաշյանը, և դրանով իսկ ինքը դառնում է ավելի դյուրամարս։ Բացի դրանից ձկան յուղը, ձկան ճարպը շատ օգտակար է, և եթե այսպես ասենք, պայքարում է վատ խոլեստերինի դեմ, նաև սրտի համար և այլ շրջանառության համար է գերազանց որպես մթեր։ Ջուրը երած, եղբայր, ես հիմա բերեմ այդտեղ, հնտրեմ ձուկը տեղավորիր, բայց այն ու այմ են այնև այկո ձկան հետ վերաբերմունքից
Ես տեսնում եմ, որ շատ լավ տեղեկացված ես ձկի հետ աշխատելուց։ Գիտես, Մամուլյան ջան, որովհետև մայրիկս միշտ ձուկ եփում է մեր տունը, մենք շատ ենք ձուկ սիրում։ Այո։ Ավելի ճիշտ ծովամթերք շատ-շատ ենք սիրում։ Ճիշտ ծնվել է, այո, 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 բնականաբար։ Եվ միշտ տենց ոնց որ սովորել եմ, էլի մայրիկից, թե ձուկը ոնց կտրատենք։ Շատ քիչ պատրաստման ժամանակ է պահանջում, շատ քիչ եփելու։ Հիմա կդնենք կրակին։ Ես տապակը տակացնեմ, գազարը եւ սոխը պիտի կտրենք։ Շատ լավ, ջան։ Գազարը հենց այսպես։ Այն վտանգավոր բաները, որ կարող է պատահել, ես վերցնեմ այս մեծության։ Այս։ Շատ լավ։ Տապակելու ենք։ Հատուկ սոուս պիտի պատրաստենք եւ այդ սոուսով հենց դամենք, կարելի ասել, դանդաղ այսպես եփենք։ Ազգային երգը աշխարհին ներկայացնելու մեջ մեծ լումա ունես, նաև հայրիկը իհարկե։ Ողջունեմ։ Այ խոհանոցի մասով նույն ճանապարհը պիտի անպայման ընտրվի, այսինքն նորից մեր գաղթօջախների միջոցով, մեր այլ կարուսների միջոցով հարկավոր է այնպես անել, որ մեր խոհանոցը նույնպես լավ տարածվի։ Բայց այստեղ մի հարց կա։ Այդպես լավ տրամադրությունը երկչի համար շատ կարևոր է, չէ՞։ Այ խոհանոցի համար էլ, եթե մենք չունենք տրամադրություն, ավելի լավ է խոհանոց չմտնել։ Լավ խոհարարը, լավ մթերք տեսնելիս, այստեղ սրտի մոտ թրթիր պիտի առաջանա։ Այո, ցոլ երկչի մոտ բարերը կամ տեքստը, չէ՞, բանաստեղծությունը կամ երաժշտությունը, այո, հենց այդպես, այդպես իմ գործածության հետ։ Եթե դու մասնակցության մեջ խորացած ես, այդպես պիտի։ Սոխնել էսպես, այսինքն մի քանի կտոր անենք խոշոր։ Զգուշ մենակ խնդրում եմ, ինձ նման ձեռքը չկտրես։ Փորձեմ։ Այո։ Բարեկամներ, քանի որ մենք տապակելու ենք բանջարեղենները, ես ուզում եմ առիթից օգտվելով, որպես ջերմային մշակման եղանակ, խոսել մի քիչ տապակում ջերմային մշակման մասին։ Այդտեղ կարծում եմ նաև արաբոյին օգտակար կլինի։ Տապակում ենք երկու եղանակով։ Հիմնական, որը ենթադրում է ամբողջ մթերքի 10%-ի չափ յուղ կամ ձետ, և ֆրի եղանակով, որը ընկղմում է ամբողջությամբ, այդ մթերքը ընկղմում է, այսպես խնդրեմ, ձեր ճարպի մեջ երացող բնականաբար։ Բայց այստեղ ամենակարևորը դա չէ, ամենակարևորը այն է, որ հիմնական եղանակով, երբ որ սկսում ենք տապակել, հարկավոր է ընտրել ճիշտ յուղ։ Շատ ավելի լավ է օգտագործել հալած տնական յուղ, որովհետև նա ծխեցման աշխարհը շատ բարձր է, այսինքն շատ բարձր ջերմաշխարհի տակ է նոր սկսում ինչ որ բան այրվել, որ ծուխ դուրս գա։ Բայց այլ յուղեր կամ ձեթեր ավելի քիչ են, 130-120 աստիճանի տակ արդեն ծխեցման իրենց ժամանակն է։ Այնպես որ ընտրությունը կանգնի նրա վրա, որ իսկական հալած յուղ, շատ դեպքերում երազգային խոհանոցում, երբ որ մենք նշում ենք, որ օգտագործել են հալած յուղ, հիմա խոսում ենք թե հալած յուղ, ճարպ, խոլեստերին, բայց ավելի առողջարար է բնականաբար։ Ես համաձայն եմ այդ մտքի հետ, Մամուլյան ջան, որովհետև մենք էլ ենք տնական յուղ օգտագործում, աղասիկը, եղբայրս ավելի ճիշտ, աղասի տատին, կիմա տատին, դե մերոնք գաղթել են Մուշի Շեխախուբ գյուղից, Արևմտյան Հայաստանից, և գաղթել եկել են Գեղարքունիքի մարսը, Քյավառի Մուխան գյուղից ենք մենք, պապերը ընդեղից են, և կիմա տատին, որ կա աղասիկի տատին, ինքը միշտ տնական յուղ է պատրաստում։ Այո։ Երբ որ գնում ենք, ասենք, Սևան, մեր պապական տունը, այնտեղ միշտ եթե մենք կիմա տատից այդ տնական յուղը բերում ենք, թե ասենք տնական ձվածեղ ենք անում, թե ինչ որ օգտագործում ենք այդ ամենի մեջ, որ շատ համեղ է։ Այո։ Հիմա պիտի տապակենք, տակացրինք տապակը, դաղում ենք ձեթը որոշակի աստիճան, միշտ 80 աստիճան, նոր բանջարեղենը լցնում ենք։ Շատ լավ։ Անմիջապես տակացնելու իմաստը, որ բանջարեղենը անմիջապես կեղևապատվի, որ հյութ չգնա։ Այս սոխի օգտագործման ժամանակ մենք շատ ենք, այսպես ձեռնպահ մնում, ոչ բոլորին ենք
առաջարկում կամ խորհուրդ տալիս, որտեղ միանշանակ չի ընդունվում։ Հասկացա։ Սա նույնպես Ջերմայն մշակման եղանակի ընդրության հետ է կապված։ Ճիշտն ասած, ես սոխ այդքան չեմ սիրում, բայց առիթից առիթ։ Եթե մենք նույնիսկ չենք սիրում, պիտի գոնե երեխաներին խորհուրդ տանք, որ մեր սնունդը պիտի լինի բազմազան։ Որովհետև մեր օրգանիզմը շատ ու շատ նյութերի կարիք ունի մեր կենսունակությունն ապահովելու համար։ Եվ դրա համար երեխաներին էլ, տեսեք, գազարը, հարգելի բարեկամներ, գազարի մասին խոսել եւ հապանցիկացնել ուղղակի հնարավոր չէ։ Կարելի է գազարը նույնիսկ կյանքի բանջարեղեն ասել, որովհետև Ա վիտամինը, որը շատ մեծ դերակատարություն ունի մեր իմունոհամակարգի զարգացման համար, այստեղ առատ է։ Կան այլ նյութեր, որոնք գազարի մեջ առկա են, զարգացման, աճի, դրա համար մանկական որպես բան գազարով շատ են օգտագործում, ինքնուրույն զարգացման եւ աճի համար նպաստում։ Արաբո ջան, սպիխորնենք այսպես, ազգային երևույթի կամ մշակույթի կամ մշակութային ժառանգության եւ ավանդական մշակութային ժառանգության մասին եմ ուզում խոսենք։ Տես, օրինակ, խոհանոցի մեջ կա ավանդական կերակուր, կա ազգային կերակուր։ Օրինակ, բորշը, մենք արդեն մոտավորապես 300 տարի բորշի պատրաստման ավանդույթ ունենք, բայց բորշը ազգային կերակուր չի։ Ավանդական կարելի է համարել հայկական, բայց ոչ ազգային։ Այս երգը, երաժշտությունը այս կանոնների մեջ կա, տեղավորվում է արդյոք։ Անշուշտ կա, ազգայինը բնականաբար հայրենասիրական ազգային երգն է, եւ ավանդականը ոնց որ մեր պապերից եկած, տենց մեր պապի տատիկները, որ երգում էին ավանդական մեր երգերը, այո, տենց ոնց որ փոխանցվել է, եւ միշտ մենք փորձում ենք նոր գործիքավորումներով, թե նոր մշակումներով, այո, թարմացնելով մատուցենք մեր ժողովրդին։ Հիմա ոնց որ դուք ինչ որ մի հատ լյուտ եք պատրաստում, այո, պարոն Մամուլյան, ու ասենք հետաքրքիր ձևով եք պատրաստում, որովհետև շատ հետաքրքիր է համնայել, համել, համտեսել այդ ամենը։ Կանաչի կտրատելիս, կտրատելուց ոնց ես։ Այդ մի բանը վատ է, որովհետև ինքը խոշոր չի, չեմ կարողանում։ Սա մասնագիտական է, ես կկտրատեմ, որ մենք զերս մնանք նաև։ Բայց խոսք եմ տալիս, մայրիկից կսովորեմ։ Այստեղ նաև անվտանգության հարց կա։ Հիմա մենք ինչ ենք պատրաստելու։ Արաբո ջան, մենք հիմա պատրաստելու ենք ընդհանուր համեմունքը հավանգի մեջ՝ գոտավետ պղպեղ եւ սխտոր։ Սխտոր շատ շատ ծիր։ Սխտորը ունի գծեր, այսպես ասենք, ջիլեր են ասում, չէ՞, այսպես է գնում։ Մենք պիտի ուղղահայաց կտրատենք ծեցելիս, որ լավ ծեցվի։ Լավ ծեցվի։ Եթե մենք այսպես կտրատենք, ինքը երկար մնում է, փորձած կլինես։ Սովորաբար հավանգի մեջ ծեցելու համար մի քիչ աղեն ավելացնում, որ լավ ծեցվի։ Հիմա խնդրում եմ, Արաբո ջան, միասին սա։ Ազգային երգերը, ավանդական երգերը, ազգագրական երգերը շատ կարևոր են, բայց մի հարց կա, որը կուզեմ քո հետ ճշտել։ Այլ ռազմի երգերը, ինչ ես կարծում, արդյոք չարժե եւ ժամանակը չէ ռազմի երգերը շատ ավելի հաճախակի կամ ինչ-որ ծրագրային ձևով միշտ հնչեցնել, թե ուսումնական հաստատությունների, թե նաեւ ինչու ոչ բանակում ինչ-որ մի ժամ քաղ պատրաստության կլինի կամ ինչ այդ ռազմի երգերը հնչեցվի միշտ։ Տես ոնց, Մամուլյան ջան, նպատակները շատ մեծ էր մեր բանակի տղերքի համար, համերգ պետքա։ Պետք է անեինք եւ շրջագայինք մարզերից մարզ, այո, քանի որ այս կորոնավիրուսը եւ այս դժբախտ պատերազմը արհավիրքը, այո, բոլորիս, որ մեր ողնաշարները կոտրեց, մի քիչ արդեն դժվարանում ենք։ Հայրիկս միշտ 90-ական թվերից էլ Արցախյան պատերազմի ժամանակ
միշտ ռազմահայրենասիրական երկերով ոգևորել է թե մեր զինվորներին, թե մեր անունարանուն նույնիսկ ֆիդայինների, իհարկե, իհարկե։ Միշտ այդ պատմությունները շեշտվել է, երկի միջոցով փոխանցվել է մեր ժողովրդին եւ միշտ ոգևորել է։ Ամեն ինչի մեջ, ինչ որ կարում էինք ես ու հայրիկս անել, դա շատանու շատ է գալի դեպաս։ Հիանալի, հիանալի, սա բավարար է։ Այո, շարունակիր, խնդրեմ։ Այդպիսով փոխանցվել է ինձ, իմ եղբորը Սաղա Սիսպիլյանին եւ այո, մենք էլ ամեն ձեւով փորձում ենք այդ ոգին ու շունչը պահել եւ փոխանցել ենք մեր գալիք ցերենդին, որ հարենասեր ռազմական երկերով դասերակ։ Հիանալի, հիմա այստեղ ալուրն ենք ավելացնում, Արաբո ջան։ Խնդրում եմ ավելացնես մեկ գտա։ Մեկ երկու րոպե էսպես բովում ենք ալյուրը։ Հիմա այս պահին մենք հարստացնում ենք ալյուրը, ալյուրը սոուսով ենք պատրաստելու կերակուրը, սոուսի հիմքը ալյուրն է, ալյուրը հարստացնում ենք սոխի եւ գազարի համով։ Անդրադառնալով նորից երկին եւ երկարվեստին, հատկապես մեր անկախության ժամանակաշրջանի այդ ժամանակաշրջանում, այո, ֆիդայական երգերը, ազգագրական երգերը շատ մեծ լումա ունի հայրիկը, միջև առասոր ունի, այո, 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 միջև այսօր, իհարկե, այդ նոր վերածննդի ընդհանրապես դեռ 80-ական թվականներին այդ զարթոնքի մասնակիցն է հայրիկը եւ այո, եւ այլ երգիչներ, իհարկե, տապակվեց արդեն, հիմա այս պահին սա ենք ավելացնում, այո, արդեն գտալը բոլորը, այո, ու միանգամից կարող ես դու մի հատ փորձել հոտ քաշել, այսպես ասած, ընտրում եմ մի հատ հրաշք, հրաշք, այնուամենայնիվ հրաշքներ լինում են, ավելացնում ենք նաև տոմատ մածուկը, ցտու միջավայր, ձկան համար հրաշալի մի միջավայր, մեկ երկու րոպե նորից շարունակում ենք տապակել։ Ես գիտես ինչ եմ հիշում, Ամուլյա, երբ որ 28-ամյակս Երգերյանում արեցինք, ես երբեք չեմ մոռանա այդ բլուտները պատրաստել էի։ Այո, շատ լավ օրեր էր, ես վստահ եմ, որ հիմա է ժամանակը, որ մենք ավելի իմաստնանանք, ավելի միավորվենք, եւ վստահ եմ, որ երբեք ուշ չի սկսել այնպես ապրել, որ մեր միասնությունից օտարները զգաստանան։ Միանշան, դա պետքա շուտ լիներ, բայց նորից ուշ չի, ոչ մի դեպքում ուշ չի, հույսները շատ մեծ է, պետքա սկսենք մեկս մյուսի շատ սիրել, այո, այո, եւ գնահատել մեր ազգը, մեր ավանդույթները, մեր պատմությունը, մեր ադատները, այսպես ասած, այո, այո, ավանդույթները, հենց դրանք ավանդույթները։ Արաբո ջան, հիմա պիտի տեղադրենք զուկը այստեղ ու արգանակը, ամեն ինչ, խնդրում եմ, այս բռնիչով զուկը շարես, երգի եւ երաժշտության մասին նորից բնականաբար ասեմ, մեր ստուդիան, որը խորանել ենք պատրաստում, այդպես փորձարկումների արդյունքում բերեցինք երաժշտության տակ սովորելու եւ սովորեցնելու գաղափարին եկանք, կանգնեցի, եւ շատ հետաքրքիր է, որ հենց ազգագրական երգերը ավելի շատ ընդունվեց երեխաների մոտ, որոշակի բնականաբար այդ խոսքից հետո, իհարկե, բանավոր խոսքից հետո նախապատրաստել, եւ շատ ավելի լավ արդյունք ենք կամացած, եթե ունենում ենք պատրաստման ժամանակ ազգագրական երգ, ունենում ենք հայրենասիրական երգ, երաժշտություն պատրաստելիս ոգևորվում են եւ արդյունքն արդեն ավելի լավն է, դա գենն է խոսում, մամուլ, այո, այո, կարելի ասել,
Հիմա կհամենք համիշով արգանակը։ Հատու միջավայր զուկը միշտ սիրում են։ Եվ հարստասնելով այլ բանջարեղեններով համայն հատկանիշները բացում ենք լրիվ։ Եվ եթե գիտես, հիշում ես, որ շատ դեպքերում կարծրացած մի գաղափար կա, որ ձկան հետ միայն թարխուն և վերջ, այնինչ կարելի է տարբեր համեր օգտագործել, այս սխտորի համը, սա ընդունված համ է, և ունեն, հույները նույնպես ունեն այդպիսի կերակուր, հույներն է, դե իրանք էլ մշակույթով շատ հին է, պլակի են ասում, ձուկը սխտորով, այսպիսին չի, այս սովուսատիպը չի, բայց կարելի է համարել, որ նման… Ես կարող եմ ասել, ոչ մի բաննել մեր հայկականին չի։ Իհարկե, բայց ես միշտ զբոսաշրջիկների հետ շատ եմ շփվում, դու էլ բնականաբար քո արվեստը այնպիսին է, որ դու նույնպես… Եվ միշտ ես հպարտորեն նշել եմ և հետ այս նույնպես պիտի նշեմ, որ խոհարարները, իմ իմացած գոնե խոհարարները աշխարհի, ինձ համար գոնե ամենախաղաղասեր մարդիկ են։ Բոլորը, բոլորը։ Ես կարծում եմ, որ երաժիշտների մեջ էլ, երաժիշտներն էլ։ Այսինքն, բացառիկ մի երևույթ խաղաղասիրության մեր ամբողջ կենցաղավարության ձևի մեջ է, մեր ամբողջ նիստուկացի մեջ։ Նույնիսկ կենացների առաջի կենացը աշխարհի խաղաղություն, նու առաջի կենացը բարի տեսությունն է, բնականաբար, բայց առանց աշխարհի խաղաղության ոչ մի բան չենք։ Բայց այո, խաղաղությունն էլ իր գինը ունի, խաղաղության համար պիտի ուժեղանալ, խաղաղության համար պիտի համախում, խաղաղության համար պիտի հզորանալ։ Այ ինչ ես կարծում, մենք ինչ ենք անելու, իզորու ենք ավելի հզորանալու։ Պետք է ավելի հզորանալ։ Մենք հենց այդպես էլ անելու ենք, հզորանալու ենք, ավելի ուժեղ ենք դառնալու։ Այո, պետք է երբեք հետ չկանգնենք։ Այո։ Մեր սկզբունքներից եկած, մեր պապերից եկած, երբեք պետք է հետ չկանգնենք։ Այո։ Այդ ազգը։ Ահա, հիմա շատ կարևոր է, եռած արդեն, հիմա մենք կրակը իջեցնում ենք, ես նորից ասեմ, յուրականչուր կերակուր պատրաստելիս, պատրաստողի առաջնային խնդիրն է, յուրականչուր մթերքին այնպիսի ջերմային մշակման ենթարկել, որ քիչ սննդային արժեքների կորուստով հասնի ճաշակում, իսկ դա 80-ից 90 աստիճանի տակ է լինում, հիմա մենք իջեցրինք 85 աստիճան, սպասենք 15 րոպե հետո այս կերակրատեսակը կներկայանա մեզ իր ամբողջ շուքով։ Արաբա ջան, 15 րոպեն անցավ և ես դամվելու։ Հնարավոր լիներ փոխանցել համը ու բույրը։ Հա, մեր ժողովրդին։ Իմի չայլոց այսպիսի կերակրատեսակ Գեղարքունիքի մարզում նորից հանդիպել եմ ես, բայց մոտավորապես այսպիսի, ղափամային ասում ձկան, բայց սա մի քիչ այլ տարբերակ է։ Հապամա ես… Սաքո տարբերակ։ Չէ, իրանց էլ իրանց տարբերակն է, այս հավակչության արդյունքում ենք ես բոլորը ամբողջ տարբերականգնում, երբ որ ինձ ասեցին բանը ձկից հապամա դե գիտենք դթույի մեջ, այս պաստորեն դրա հետ չեր կապված այդ ամենիչը։ Խնդրեմ այս կերակրատեսակն է, բայց մենք մատուսման համար ուրիշ ափսեք ընտրենք։ Արաբո ջան, իմ կարծիքով մի հատ… Պապերի ասաց կորթլախ։ Կորթլախն ես ասաց։ Մերկը։ Եվ պոչին իչ են ասում։ Պոչը չգիտեմ, պոչը ենք ասում։ Մի հատ էլ կորթ։ Մենք օրինակ ընտանիքով սենց սիրում հացեր կշարենք։ Այո, այո։ Հացը ամենահավասարակշռված, այդ սննդային արժեքների իմաստով ամենահավասարակշռված
մթերքն է, որտեղ ճիշտացը բնական։ Այո, այո, 20% ճար, 20% սպիտակուց եւ 60% ածխաջուր։ Բարեկամներ, այս կերակրատեսակներ, որը մենք Արաբոյի հետ պատրաստեցինք, մինչ Արաբոյին խոսք տալ, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Արաբոյին նախ իր գործունեության համար, իր ազգանվեր աշխատանքի համար եւ նաեւ մեզ հյուրընկալվելու համար։ Արաբո ջան, խնդրեմ, ինչ կցանկանաս։ Կցանկանամ մեր ժողովրդին լինել առողջ, լինել միասնական ամենակարևորը, մեկս մյուսին հավատարիմ եւ սիրենք մեկս մյուսին շատ եւ ինչ ասեմ, Աստված պահապան բոլորիս եւ մեր բոլորիս ընտանիքին։ Շնորհակալություն։ Ես կարելացնեմ բարեկամներ լավ տրամադրության, հզոր լինելու եւ միաբան լինելու համար նախ եւ առաջ պիտի մենք առողջ լինենք։ Իսկ առողջ լինելու համար պիտի մենք առողջ ապրելակերպ ունենանք։ Լավ սնվենք, թողնենք ծխելը եւ սկսենք սպորտով զբաղվել։ Բարեկամներ, առողջ լինելը շատ կարեւոր է։ Ուզում եմ որ լինենք առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Ցտեսություն բարեկամներ։